Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք վերաբերվում այս նախաձեռնությանը։ Որ գնամ տեսնեմ, կկարողանամ կարծիք ձևավորել։ Ինչ ակնկալիքներով եք եկել։ Կարծում եմ տեսնել երիտասարդությանը։ Իսկ ինչ կուզեիք Նիկոլ Փաշինյանը ձեզ համար նվագեր։ Անկեղծ ասած, իմ համար նոր բան է, որ ղեկավարը նման քայլ է անում, ուզում եմ տեսնեմ ինչ է նվագում։ Ըստ ձեզ դա լավ է, թե վատ է, որ երկրի ղեկավարը։ Գիտեք, ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի նոր բան է լինում, միշտ ավելի բացաբար է ընդունվում հասարակության կողմից, դա աշխարհում է այդպես, բայց եթե մա տեսնում ես աշխարհի առաջնորդները ինչեր են անում, ուզում ես ավելի թողնել այդ սիտուացիան, որ ամեն ինչ քննադատում ես եւ հասկանալ ինչի համար է դա արվում եւ հետո կարծիք ձևավորել, չշտապել կարծիք ձևավորել։ Որտեղից եք ֆլեշմոբ է լինելու, ֆլեշմոբ է լինելու հեղինակած այդ բառերին են, բա, որ երգեր։ Ինչ է նշանակում ֆլեշմոբ, որ ինչ պետք է անեն։ Կարծես ասում նման ֆլեշմոբեր են լինելու, օրինակ նախարարը պարում են, մյուսը մասնակիցներին որևէ բան հարցրել են, օրինակ ով ինչ է կարողանում անել, նվագել, երգել։ Չգիտեմ, չգիտեմ։ Ձեզ հարցրել են։ Չէ, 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 չէ։ Իսկ դուք որտեղից եք եկել։ Երևանից։ Որտեղ եք աշխատում, որտեղ եք։ Հիմա դասախոսում եմ։ Որտեղ։ Աշխարհում։ Տարբեր տեղեր։ Քաղաքական գիտությունների թեկնածու եմ, տնտեսագիտական գիտությունների թեկնածու եմ։ Դա կարևոր է, ով ես։ Հետաքրքիր է ինչ Գիտության ոլորտում եւ երկար տարիներ պետական կառավարման ոլորտում եմ աշխատել։ Կներկայանաք։ Գայանեն եմ ես Գաբրիելյան։